Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Այսօր Արևմտյան Հայաստանի հավաքականը կմասնակցի կիսաեզրափակիչ խաղին Քոլիֆա Արցախ Euro 2019-ը։ Հայաստանը անդամակցել է Intel գիտատեխնիկական փառատոնին։ Քոլիֆա 2019-ի մասնակիցներուն համար կազմակերպվել է զբոսաշավ, անոնք տպավորված են Արցախով։ Գամ S-400-ները, գամ F-35-ները, Ամերիկյան Միացյալ Նահանգները Թուրքերուն կբարդացրի ընդրություն կատարել։ Սուրիո մեջ հագամարդությունը չի գրնարվեցվի ռազմական գործողություններով միջոցով, մագի գլխավոր քարտուղար։ Գարմիր փլուրը գմաքրվի շինարարական աղբեն։ BBC-ն անդրադարձել է հայերու և բասկերու մշակույթներու նմանություններուն։ Այսօր Արևմտյան Հայաստանի ֆուտբոլի հավաքականը Քոնիֆա Արցախ Euro 2019-ի կիսաեզրափակիչ խաղին կմրցի Աբխազիո Ընդրանիին հետ։ Խաղը կսկսի 18:30-ին Ստեփանագերդի մարզաթաշնին վրա։ Կիսաեզրափակիչ միջանդիպումը հարավային Օսեթիայի և Չամերիայի միջև տեղի ունենա Ասկերանի մարզաթաշնին վրա 16:00-ին։ Հաղթանակը մաղթենք մեր հավաքականին։ Այս ուսումնական դարվա ընթացքին առաջին անգամ Հայաստանի ավագ դպրոցներու աշակերտները հնարավորություն կունենան իրենց նորարական գաղափարները ներկայացնելու Intel միջազգային գիտատեխնիկական փառատոնին։ Այսօր մասին Armen Press-ին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության հասարակայնության հետ կապերու և տեղեկատվության վարչությունեն։ Ամեն տարի աշխարհի ավելի քան 75 երկիրները շուրջ 1800 աշակերտները համախմբող փառատոնին մասնակցելու համար հայ պատանիները պետք է ներկայացնեն իրենց հետազոտական ծրագիրները, որոնք պիտի անցնեն միջազգային չափանիշներուն համապատասխանող քննադանքի։ Այս փուլը հաղթահարած մասնակցել են արդեն 2020 թվականին հնարավորություն ունենան մասնակցելու Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ տեղի ունենալիք Intel միջազգային գիտատեխնիկական փառատոնին և իրենց ծրագիրներով մրցելու այլ երկիրներու ներկայացուցիչներուն հետ։ Փառատոնին մասնակիցները կմրցին 22 բնակավարի մեջ, որոնց շարքին են մաթեմատիկան, ֆիզիկան, աստղագիտությունը, գենսաքիմիան, ռոբոտիկան և այլն։ Հունիսի 5-ին Քոնիֆա European Football Cup 2019-ի ծրագրի շրջանագներս առաջնության ղեկավարության մրցավարներու և ֆուտբոլային թիմերու համար Շուշիի մեջ կազմակերպվեր է զբոսաշավ և մշակութային միջոցառում։ Արցախ պրեսի տղտագիցի հաղորդմամբ միջոցառման մասնակիցները այցելել են Շուշիի Գերբարվեստի և Հայկական դրամի թանգարան, այնուհետև եղել են Կատարոդի մեջ, որ մեր ետք Փերտակաղակի Թթենիներու այգին մեջ հյուրերուն համար կազմակերպվեր է ավանդական հյուրասիրություն։ Ներկաներուն ոգևորեր են դնչրե ավանդական երգի ու բարի համույթի անդամները, որոնց միացել են նաև հյուրերը։ Ներկաներուն ողջունել է Արցախի Հանրապետության Պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Միջոցառման ներկայ էին նաև Արցախի Հանրապետության Գրթության, Գիտության և Սպորտի նախարար Նարինե Աղափալյանը, Մշակույթի Երիտասարդության հարցերու և Զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովաննիսյանը, Պետական այրեր, հյուրեր և լրագրողներ։ ՆԱՏՕ-ի Ներսամերիկյան Միացյալ Նահանգներու մշտական ներկայացուցիչ Քեյ Բեյլի Հաչիսոնը հայտարարել է, որ Թուրքիան պետք է հրաժարի ռուսական S-400-ներեն, եթե կցանկանա ձեռք բերել ամերիկյան F-35 նոր սերունդի գործանիչները։ Նկատի ունենալով Թուրքիո իշխանությունները, ամերիկացի Պաշտոնյանը սերե, անոնք պետք է ընդրություն կատարեն գամ S-400-ները, գամ F-35-ները, բայց ոչ երբեք երկուքը միասին։ Հիշեցնենք, որ ռուսական հոփամակարգերը հարաճիգա ամիսներուն Ռուսաստանը պիտի մատակարարի Թուրքիային, ինչ են մեծապես անհանգստացած է Ամերիկյան Միացյալ Նահանգները։ Ամերիկացի Պաշտոնյանները հայտարարել են, որ S-400-ներուն գործարկը Թուրքիո համար ձանր հետևանքներ կունենա։ Սուրիո մեջ ընթացող ռազմական գործողություններուն պատճառով անհնար է հասնել գայուն խաղաղության։ Կուդերիշը հիշեցուցեր է, որ Սուրիո հարցերով մագի հադուկ ներկայացուցիչ Քեյր Բեթերսենը գծկտի շարժվել դեպի Սուրիո սահմանադրական հանձնաժողովը ստեղծելու ուղղությամբ։ Բոլոր գոմերու ներգրավվածությամբ մագի գլխավոր քարտուղարը թասի լրագրողներուն հետ իր հարցազրույցին շեշտեց, որ Սուրիո մեջ ռազմական գործողություններուն ավարտը հնարավոր է մագի անվտանգության խորհրդի 2254-րդ բանացևին համաձայն։ Անգարգավորման գործընթաց է, որ գրնավերացնել հագամարդություններու պատճառները, ընդգծեր է Կուդերիշը։ Երևանի քաղաքապետարանի միջոցներով գշարունակվին Հայաստանի և դարաշրջանի կարևորագույն հնավայրերեն մեկուն Գարմիր փլուրի մաքրման աշխատանքները։ Այսօր մասին Armen Press-ին հաղորդեցին Երևանի քաղաքապետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչությունեն։ Հնավայրը պետք է ազատվի շինարարական աղբեն և դառնա հետաքրքիր մշակութային զբոսաշրջային վայր, նշել է Երևանի քաղաքապետի տեղակալ Դիկրան Վիրապյանը։ Գարմիր փլուրեն արդեն 80 բեռնադար շինախ տեղափոխվել է, տեխնիկան այստեղ աշխատի ամեն օր, և որպեսի հնագիտական շերտերը չվնասվին, դեղվին վրա աշխատանքները կհսկեն հնագետները։ Դարիներ շարունակ Երեփունի պատմահնագիտական արքելոց տանգարանը կընկալվեր միայն Երեփունի ամրոցով, այսօր կմշակվի 3 հնավայրերու հանրահռչակման համալիր ծրագիր, նշված է հաղորդակրության մեջ։
BBC-ի հոդվածակեր Ջասթին Գալդերոնը անդրադարձել է հայրույը բասկերու մշակույթին, լեզվին եղած նմանություններուն։ Արմեն Փրեսի հաղորդման հոդվածակիրը լալո բասկերու երկրին մեջ օրինագեր կներկայացնի ժամանակակից հետազոտություններին, որոնց մեջ կխոսվի երկու ժողովուրդներու լեզվական ընդհարություններու մասին։ Նախանգսկսի Սան Սեպաստիան քաղաքի դաջարի նկարագրությամբ, այնուհետև կանդրադառնա դաջարի փագին տեղակայված հայկական խաչքարին։ Այս երկու ասկերը կգտնվին Եվրոպայի տարբեր մասերուն, սակայն անոնց միջև քոյություն ունի փոխատարձ վստահություն և բարեկամություն։ Թեև անոնց լեզուներու միջև առաջին հայացքով չկա նմանություն, բայց անոնք կգիսվին քերագանական դարերով, որոնք ընդունին ինչպես հայ, այնպես էլ բաստ գիտնականներու կողմէ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արդվին համբարձման ծեսի ստեղծագործությունը։